Բարև ձեզ, այսօր հյուրընկալել ենք հավասար հնարավորություն սոցիալական երիտասարդական հասարակական կազմակերպության նախագահ, հանուն Արցախի միավորման անդամ Արտակ Մկրտչյանին։ Արտակ, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Շնորհակալություն հրավերի համար։ Այսպիսով հանուն Արցախի միավորումը ստեղծել է Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհուրդ, որը մարտի 29-ին ժամը 3-ին Ազատության հրապարակում նախատեսում է հանրահավաք։ Ովքեր են անդամակցում Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհրդին, ինչ կազմակերպություններ եւ խոսքը մոտավոր քանի կազմակերպության մասին է։ Ինչպես տեղյակ եք, վերջերս ստեղծվել է հանուն Արցախի միավորում նախաձեռնությունը, որտեղ բազմաթիվ արցախյան ՀԿ-ներ ներգրավված, արցախցիների ներգրավված ՀԿ-ների շնորհիվ ու նաեւ հայաստանյան ՀԿ-ներ, ինչպես նաեւ Սփյուռքից միջազգային կազմակերպությունների ներգրավված այդ միավորման մեջ ու այդ միավորման շրջանակներում, ինչպես նաև արցախյան գրեթե բոլոր հասարակական շրջանակները միավորվելով ստեղծվել է արցախցիների իրավունքների պաշտպանության խորհուրդ, որը հայտարարել է մեծ հանրահավաք, որը տեղի ունենալու մարտի 29-ին ժամը 15:00-ին Երևանի Ազատության հրապարակում։ Եթե նշեմ, թե ովքեր են, ցավոք թիվը մեծ է եւ չեն կարողանալու անուն կամ կազմակերպություն թելադրել, այսօր տեղյակ եմ, որ շատերի մտահոգում է, թե ովքեր են կազմակերպիչները։ Հիմնականում նշեմ, որ այն կազմակերպություններն են, այն անհատ մարդիկ են, հասարակական գործիչներն են, ակտիվիստներն են, ովքեր թե Արցախում, թե արդեն Հայաստանում զբաղվում են արցախցիների իրավունքներով։ Այսինքն սա կոնկրետ այդ խորհրդի կողմից կազմակերպվող հանրահավաք չի, այլ ժողովրդի կողմից կազմակերպվող, որը ժողովուրդը այդ մարդկանց ընդունելով իրենց խնդիրները այդ մարդկանց բարձրաձայնելով, այդ մարդիկ հավաքվել է մի կառույցի շուրջ, որը ժողովրդի անունից հանդես է գալիս արդեն հանրահավաքի տեսքով։ Հավաքական վերադարձի իրավունքի ապահովում, սոցիալական խնդիրների լուծում, Բաքվի բանտերից հայ գերիների վերադարձի պահանջ, Արցախի մշակութային ժառանգության պահպանման պահանջ։ Սրանք այն հիմնական կետերն են, որը Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհուրդը հրապարակել է տեսանյութի հետ միասին։ Ինչու մարտի 29-ին։ Այս խնդիրներից որոնք են, որ նոր են ծագել, չէ՞ որ ավելի վաղ էին այս խնդիրները մտահոգում արցախցիներին։ Ուրեմն կապված այդ մարտի 29-ի հետ, օրվա հետ, ինձ թվում է երբ էլ օրը նշանակվեր, այդ հարցը կլիներ ինչու հենց այդ օրը, մինչ այդ տարբեր կազմակերպություններ, թե առանձին, թե քիչ քանակությամբ միավորվելով իրար, այդ նույն հարցերը տարբեր ձևի փորձել են թե ներկայացնել թե Հայաստանի կառավարությանը, թե միջազգային այցաններ, եթե մարդիկ հետևում էին, տեղի ունենում տարբեր ակցիաներ, տարբեր միջոցառումներ, արցախցիների իրավունքների պաշտպանության հարցով, թե հավաքական վերադարձի, թե գերիների Հայաստան բերելու հարցով ու թե սոցիալական ծրագրերի հարցով անընդհատ փորձում էին կապ հաստատել ու փորձում էին մեր առաջարկությունները անել Հայաստանի կառավարությանը դրսի միջազգային կազմակերպություններին, ցավոք սրտի չէր դիտարկվում ու չէր լսվում մեր առաջարկները, այլ հակառակը իրենց կողմից, իշխանության կողմից ստեղծված այդ առաջարկները իրենք ընդունում էին, որ դա ճիշտ է ու շարունակում են այլ ձև։ Հիմա եկել է մի պահ, որ արդեն ապրիլի 1-ից ծրագրերը ինքնին մեծամասամբ փոխվում է, ծրագրերից մի մասը կրճատվում է, մի մասը մասամբ է կրճատվելու ու արդեն արցախցիների մոտ խնդիրները մեծանում է, որտեղ ժամանակ կար, օրինակ զբաղվածության ծրագիր կար, որ մի քանի ամիս կառավարության կողմից այն կազմակերպությունները, ովքեր արցախցիներին կընդունեն աշխատանքի, խրախուսում էին, ինչ որ գումարներ էին տալիս, բայց դա կար ժամանակահատվածում էր, արցախցիները աշխատանքի անցան, հետո ծրագիրը կտրվելուց հետո հիմա չեն աշխատում, այսինքն նորից խնդիր առաջացավ, նորից խնդիր է գալիս, ու արդեն մարդիկ սկսել են տեսնելով, որ վաղը ուշ է լինելու ու այս պահին էլ նաև ամենամեծ խնդիրներից մեկը 40+10 ծրագրի կրճատումն է լինելու, մասամբ կամաց կրճատվելու է ու իմ կարծիքով, ոչ միայն իմ կարծիքով, շատ-շատերի կարծիքով դա տանում է նրան, որ մարդկանց ստիպում են, որպեսզի կամաց, այսինքն չես հասկանում, ուզում են արցախցիները ապրեն Հայաստանում, զարգացնեն Հայաստանի տնտեսությունը, անվտանգության համակարգում իրենց դերը ունենան, թե հակառակ ուզում են այնպես անել, որ արցախցիները արտագաղթեն, ցավոք սրտի այսօր իշխանությունը հայտարարում է, որ Արցախ չկա, Արցախի էջը փակված է եւ այլն, բայց մենք պայքարում ենք մեր հավաքական վերադարձի համար։
հիմա եթե այդ ծրագիրը կտրվի մարդիկ ստեղ չկարողանալով այս ապրել իրենց հնարավորությունը մինիմալ հնարավորություն ունենան, ստիպված են լինելու արտագաղթեն, եթե մարդիկ արտագաղթում, այսինքն այն մարդիկ, ովքեր հիմա ապրում են Հայաստանի պետությունում, մնացել են իրենց հայրենիքում, իրենք ուզում են որ մնան ստեղ, բայց եթե իրենց պետությունը, կառավարությունը դեռ չի կանգնում, այդ մարդիկ ստիպված թողելու են գնան, եթե այդ մարդիկ էլ հեռանան այստեղից, վաղը շատ է դժվար լինելու հավաքական վերադարձի մասին խոսելու։ Ես ներողություն եմ խնդրում, ստացվում է այնպես, որ Արցախի հասարակական կազմակերպությունների մեծ մասը այս հանրահավաքի նախաձեռնողների մեջ է, բայց մյուս կողմից Հայաստանի կառավարությունը արցախցիների համար որքան ծրագիր է կյանքի կոչում, մշտապես հայտարարում է, որ անցել է հանրային քննարկում։ Ինչ է դառնում արցախյան հասարակական կազմակերպությունները անմասն են այս հանրային քննարկումներից։ Կոնկրետ ես անձամբ իմ կազմակերպությունով կամ հանուն Արցախի միավորման նախաձեռնությամբ մենք հանդես եկել տարբեր առաջարկներով, փորձել ենք, ասել ենք, որ հրապարակեն անուններ, ովքեր են մասնակցած արցախցիների անունից, ովքեր են այդ մարդիկ, մինչև հիմա ոչ մի հրապարակում չի եղել, բայց ինձ բախտ է վիճակվել վերջին 2 հանդիպումներում որպես հյուր մասնակից լինել այդ հանդիպումներին ու ինչ էր այնտեղ տեղ ունեցածը ներկայացնում են իրենց ծրագիրը առանց լսելու առաջարկություններ, առանց որևէ բան, այսինքն մեզ չեն լսում, թեկուզ ասում ենք առաջարկ չեն ընդունվում, այսինքն ձևական բնույթ կրող այդ ստեղծվել էր խորհուրդ, իմ կարծիքով դա ձևական բնույթ է կրում զուտ ցույց տան, որ նայեք աշխատում ենք, նայեք արցախցիներ կան, եթե կան ինչու հիմնականում միավորման խմբի մեջ գտնվող հարյուրավոր ՀԿ-ներ կան, հարյուրավոր ինչու այդ մարդիկ չկան դեր ներգրաված։ Եթե ուզում են ինչ-որ բան, եթե լավ չէին ճանաչում, չէին իմանում, հիմա այդ կառույցը ստեղծվել է, կառույց կար ու ինքը աշխատում է, ինչու այդ կառույցից մարդիկ չէին հրավիրում կամ չէին ընդգրկում խորհրդի մեջ, ինչու չեն փոխում այդ խորհուրդը, եթե ուզում են ինչ-որ բան փոխել։ Հիմա փաստը նա է, որ ծրագիրը կճատվում է, հիմա ինչ-որ նոր ծրագիր է առաջ եկած, որ 3000 ընտանիքի պետք է 40000 դրամ մեկ անձին ու ընտանիքի անդամներին 10000 դրամ գումար տրամադրեն ու չկա ովքեր են այդ ընտանիքները, ովքեր են դրա մեջ մտնում, ովքեր չեն մտնում, այսինքն ծրագիր կա, բայց ինչ որ անհասկանալի ծրագիր է։ Ու նաև մարդկանց կողմից էլ քիչ մարդկանց, բայց ովքեր հետևում են, ովքեր այդ ամեն ինչին փորձում են հետևական լինել, իրենց կողմից դա չի ընդունվել։ Ոմանք այս հավաքը փորձում են ներկայացնել իբրև արցախցիներն ընդդեմ Հայաստանի։ Արդյոք տեղյակ եք այս ամենից եւ ինչ եք անում, որ տարընկալում չլինի։ Տեսել եմ արդեն, որ ինչպիսի մեծավոք սրտի մեծամասամբ այդ հայտարարությունները ովքեր անում են fake edge-երով են, այսինքն չես իմանում հետևը ով է կանգնած, այսինքն fake edge-երից ինչ որ հայտարարություններ են տարածում, որ արցախցիները դեմ են Հայաստանի եւ այլն ժողովրդին, բայց նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, այն մեր քույր եղբայրներին, ովքեր մինչև այսօր կանգնած են արցախցիների կողքին, փորձում են թեկուզ այն մինիմալ պայմաններով օգնել իրենց քույր եղբայրներին։ Մենք այդ ամեն ինչը տեսնում ենք, ամեն ինչը գիտակցում ենք ու անշնորհակալ չենք ու այդպիսի այդ մարդիկ, ովքեր փորձում են դա անել, փորձում են պարակտում մտցնել, որովհետև միջի հիմա եթե տեսնում ենք ինչպես է արցախցի, հայաստանցի, չգիտեմ, այդ անջատումը մեծ է։ Հակա գորիսեցի, երևանցի կա, բայց հիմնականում արցախցի ու հայաստանցին sense մեծ են տարբերակում ու փորձում են քար գցել։ Այդպիսի բան չկա, արցախցին չի գնում ինչ որ բանի հետևից, արցախցին զուտ խնդրում ու պահանջում է իրենց իրավունքները պատշաճ կերպով կազմակերպել։ Արժանապատիվ թողնել, որ Հայաստանի Հանրապետությունը մեր հայրենիքում մենք կարողանանք մինիմալ պայմաններով արժանապատիվ ապրել։ Ամեն դեպքում կարծիքը կա, դա իրական, օգտատեր է թե fake, ամեն դեպքում դա հրամցվում է հասարակությանը։ Դրա համար եմ հարցնում, ինչ եք անում, որ այդ տարընկալումը չլինի, որովհետև եթե իրազեկելու որևէ միջոցներ չձեռնարկեք, անգամ կարող են հեղաշրջման փորձեր ձեզ վերագրել, որովհետև ես մեկնաբանություններում համացանցում նաև նման մեկնաբանություններ եմ տեսնում։ Հայտարարեմ, որ ես նելով այդ միավորման անդամ ամեն ինչին տիրապետելով արցախցին կրկնում եմ չի գնում հեղաշրջման, արցախցին չի գնում ինչ որ իրեն ավելորդ բաներ ցույց տալու, հիմնականում մեր պահանջները գրված է, որ հիմնական պահանջները այդ 4 կետերն են հիմնականում, որ խոսվելու այդ թեմաներից ու խնդրելով, պահանջելով արդեն ինչու արդեն մեծ հանրահավաքի գնացինք, որովհետև մենք
այդ կետերը ներկայացնելով մասամբ իրենք ինչ են մեզ պատասխանում, դուք ներկայացնելով 10 հոգի, դուք ներկայացնելով 50 հոգի, դուք ներկայացնելով, չգիտեմ, X քանակ, դուք արցախների անունից հանդես եք գալիս ու դա արցախների կարծիքը չէ, դա ձեր ընկերների կամ ձեր շրջապատի կարծիքն է։ Մենք գնում ենք այդ հանրահավաքին։ Այդ ձևով են դες պատասխանում։ Այո, թաքցնելու բան չկա, եթե իրենք էլ ունեն նկարահանումներ կարող են իրենք էլ ասել, ես կոնկրետ ինձ եմ պատասխանել կամ կա ինտերնետ ովքեր գնում են հասարակական գործիչներ, ակտիվիստներ, չգիտեմ, ՀԿ-ները, ովքեր գնում են հարցազրույցների, իրենց հետ ինչ-որ հարցություն լինում, իրենք են ասում, որ ինչ կապ ունի 1000 հոգի լայքել է, դա 1000 հոգի կարծիքը չի ինչ-որ մի թեմայի շուրջ, այսինքն իրենք պատճառաբանում են, որ իսկ հիմա այդ հանրահավաքը ցույց է տալու, որ նայեք ինչքան մարդու պահանջը դա կոնկրետ իմիջի, դա արցախցիների ու ոչ միայն արցախցիների, դա հայ ժողովրդի, ովքեր արցախցիների հարցում մտածում են, ովքեր արցախցիներին համարում են քույր եղբայրներ, դա այդ մարդիկ են դուրս գալու փողոց, դուրս գալու հրապարակ ու իրենց պահանջը մեզ հետ միասին ասելով, որ ժողովուրդ ջան, այս մարդկանց խնդիրներին մինիմալ պայմաններով լուծում տվեք։ Հա, էլի կա թե էլի են ասելու, ինչ են ասել արցախցիները դուրս են գալիս, իրենց ուտելիքը ավարտում է, դուրս են գալիս փողոց։ Այդպիսի բան չկա։ Մեր հիմնական առանձի մեծ, եթե տեսնեք արցախցիների կոմենտները, եթե տեսնեք արցախցիների իրենց գրառումները, ինչ են գրում, մեզ ոչինչ պետք չի, բացեք ճանապարհը, տվեք մեզ անվտանգություն, տվեք մեզ այնտեղ Արցախում ապրելու մինիմալ պայմաններ, մենք հետ ենք գնում Արցախ։ Իրենց ոչ մի օգնություն պետք չի։ Բայց եթե իրավիճակը հասել է նրան, որ մենք ապրում ենք, եկել ենք ստեղ մեզանից անկախ, ամեն ինչ թողնելով տուն, տեղ ու արցախցին ցավոք սրտի այսօր իշխանական որոշ մարդկանց կողմից նաև նման ռեպլիկներ է գնում, որ արցախցին այստեղ բեռ է, արցախցին այստեղ իր հայրենիքում բեռ չէ, արցախցին լուծում է, այսինքն արցախցին ոնց որ ապրում է Արցախում, ոնց որ 10 ամիս առանց ոչ մի բան քարից հաց էր ստեղծում ու ապրում էր, նույնը անելով այստեղ տվեք մինիմալ պայմաններ ու թույլ տվեք, որպեսզի արցախցին կարողանա առաջին քայլերը անի մինչև հետ գնալը, առաջին քայլերը անի Հայաստանի Հանրապետությունում։ Մեզ պետք չէ բնակարան, ցեցիկան դա բնակարան, մեզ պետք է փոքր մինիմալ պայմաններով կրկնում եմ, ապահովել կացարանով ու բայց արցախցիների հետ վերադարձի հարցը բերել առաջնային պլան, մենք կարճ ժամանակ հետո գնանք Արցախ։ Բայց ոչ մի բան չի կատարվում այսօր։ Գործնական ինչ քայլեր եք ակնկալում, պայմանականորեն ընդունեցին, լսեցին, ինչ որտեղ կիսեցին պահանջները, ինչ ժամկետում պետք է Հայաստանի իշխանությունները այդ քայլերը իրականացնեն, որ դուք համարեք ձեզ բավարարված։ Հիմա արդեն քանի որ հայտարարված է մարտի 29-ին ժամը 3-ին հավաք, ինձ թվում է մինչ այդ միգուցե կկանչեն, մինչ այդ ինչ որ գործիքներ կգնա, բայց մենք հետ ճանապարհ, այսինքն հետ քայլ չենք անի նշված բանի շուրջ, մենք հավաքը կազմակերպելու ենք, արդեն կախված կներեք, ես չեմ որոշում ինչ ենք անելու։ Այնտեղ լինելու են ժողովուրդը, քանի որ ժողովրդի կողմից է դա, այսինքն ժողովուրդն է ցանկություն հայտնել անի, այս պահին ես ներկայացնում եմ թիվ չասեմ X քանակ մարդկանց անունից եմ հանդես գալիս, մյուսը էլ X քանակ մարդկանց անունից է հանդես գալիս, եթե ժողովուրդը համաձայնվի իրենց պահանջները, ինչ ներկայացնում է, բավարարվի, կգնանք մեր տնով, եթե չբավարարվի, ժողովուրդը ցանկություն հայտնի մնա այնտեղ, կմնա այնտեղ։ Այսինքն այս պահին մենք այս պահանջները ներկայացնելու ենք հրապարակայնորեն այն ժողովրդի անունից, որ ովքեր լինելու են հրապարակում ու սպասենք պատասխանի։ Այնքան ենք սպասում, մինչև իրենք մեր հարցի շուրջ պատասխանեն։ Ժողովուրդը այդ պատասխանը կգտնի բավարար, կասի մենք գնում ենք մեր գործերին ու զարգացնենք Հայաստանը, ապրում ենք Հայաստանում, պայքարում ենք հետ գնալու համար եւ այլն, չէ, արդեն ժողովուրդը կորոշի ինչ ենք անելու հաջորդ օրերին արդեն։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ձեզ շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էինք Հավասար հնարավորություն սոցիալական երիտասարդական հասարակական կազմակերպության նախագահ Հանուն Արցախի միավորման անդամ Արտակ Մկրտչյանի հետ։ Դուք դիտում եք իրականում հաղորդաշարը, ես Նարեկ Սահակյանն եմ, կհանդիպենք։